Արևմուտքը իդեմս միացյալ նահանգների, եվրամիացյալ մի շարք երկրների իրականացնում են պետական հեղաշրջումներ։ Այնինչ եղավ 2018 թվականին Հայաստանում պետական հեղաշրջում էր։ Եվ նրանք, ովքեր որ իրականացնում են այդ պետական հեղաշրջումը, իրենց պետք է, որպեսզի այդ երկիրը առավելագույն թուլանա։ Այնպես ինչպես Վրաստանը Սակաշվիլու ժամանակ առերևույթ իբր ծաղկեց, բայց թուլացավ այնքան, որ տարածքները կորցրեց։ Ուկրաինան առերևույթ իբր ժողովրդավար է, բայց տարածքները կորցնում և երկիրը բաժանված է մասերի քաղաքացական պատերազմի գրակով բռնկված։ Նույնը նաև Հայաստանը։ Հայաստանի պետական ինստիտուտները պետք է թուլանան, իսկ ինչպես թուլանան։ Թուլանան այնպես, որ մասնագետներ, որոնք կարող են բոլոր տեղ ղեկավարել, այլևս նրանք պետք է դուրս տրվեն, եւ նրանց տեղը պետք է բերեն մարդիկ, երիտասարդ, անփորձ, գիտելիք եւ փորձարարություն չունեցող, եւ հետեւաբար այդ մարդիկ հաջողությամբ կձախողեն այդ ոլորտի ամբողջ աշխատանքը Քյարամյանին բերել են առաջին հերթին ձախողելու համար իր չիմացությամբ այդ ոլորտի աշխատանքը, եւ երկրորդ նա ուղղակի Նիկոլ Փաշինյանի աչքերն են եւ ակաժներն են ազգային անդամության ծառայությունում։ Պարոն Հապետյան, Քյարամյանի նշանակումից առավել զարմանալի զատ, առավել զարմանալի էր նաև Նիկոլ Փաշինյանի ազգային ժողովում ունեցած ելույթը, որտեղ պարոն Փաշինյանը հստակ նշեց, որ ԱԱՀ-ի տիրույթից դուրս է գալու հետախուզությունը եւ մի շարք այլ գործառույթներ, հա։ Հատկապես հետախուզությունը այս պարագայում ինչպես եք պատկերացնում, որ ԱԱՀ-ի տիրույթից ուրեմն ի՞նչն է մնալու ԱԱՀ-ի տիրույթում։ Ո՞վ է այդ հետախուզությամբ զբաղվելու։ Օրինակ ինչ է կարծում Հայաստանը, որը 93 թվականից Թուրքիայի կողմից ենթարկվել է շրջափակման տնտեսական բլոկադայի, իսկ դա պատերազմի էլեմենտ է, այսինքն մենք Թուրքիայի հետ չհայտարարված պատերազմի մեջ ենք, եւ այդ պատերազմի մեջ գտնվող եւ շրջափակված Հայաստանում արդյոք տրամաբանականներ փակել լուծարել գյուղնախարարությունը, արդյոք տրամաբանականներ հայության 2/3-ը, որը գտնվում է Սփյուռքում, լուծարել Սփյուռքի նախարարությունը։ Այսինքն ԱԱՀ-ում հիմնական գործառույթ իրականացնող հետախուզական, հակահետախուզական գործունեությունը ևս պետք է կասեցվի, որտեղ այդ կառույցը հիմնվում է մի քանի սյուների վրա, որոնցից մեկը նախկինում կոչվում էր առաջին գլխավոր վարչություն, ՊԳՕ, որը արտաքին հետախուզությունն էր։ Եվ որ ինք ասում է հետախուզություն դի չլինի, դա նշանակում է, որ այդ կառույցը այլևս վաղթուժ դադարելու է գոյություն ունենալ, և ԱԱՀ-ին կտրվի ոստիկանական գործառույթներ, որտեղ նման դիլետանտ եւ օտար երկրի գործակալ եւ ազդեցության գործակալ կառավարիչ իդեմս Փաշինյան Նիկոլի պետք է ներսում միայն իրավունքի դաշտում գործող բոլոր կառույցները, ներառել նաեւ ԱԱՀ-ն, իր ապա համակարգը իրականացնեն ոստիկանական գործառույթներ իր իշխանությունը պահելու համար, այսինքն մարդկանց հետապնդում, գաղտնալսում, վարկաբեկում, վախեցնում եւ այլն եւ այլն։ ԱԱՀ-ի վրա Փաշինյան Նիկոլի տերերը Փաշինյան Նիկոլով դրել են մեկ գործառույթ, նա պետք է դառնա պատժիչ համակարգի մեկ էլեմենտ եւ ոչ ավել, իսկ դրա համար հետախուզություն եւ հակահետախուզություն պետք չէ։